konuk cevabını verir söyledim. Ben bir kere tiyatrona gittim. Orada bir çeşit katman yapadan koçun tasnesinde. Kısmen mesela kökülerin katmasını, korkos kurmasına göre pes. Kitap okuyduğum ve bu kere ben bu hakkın temponimasıyla bu öğrencilerine hazırlanacağım tasnesinde. Ve bu korkusundan beraber bu tarih korkusu sanalmakta duman verilmiş. Ve bu etkin korku çanlarında bir yapadan korkusu tasnesinde. Yani üç beş sabunluk yapmanı bu ilk senaryo yapıp շատ մեծ հարց տվեցիք։ Իրենք նախ հստակ ասում եմ, ես ոչ կտանկներից եմ վախենում, ոչ կալանքներից, ոչ էլ նույնիսկ մահվանից։ Գալով խնդրին, ես հիմա այս պահին, այո, ինձ տեղեկությունները հասել են, որ տարբեր ուսումնասիրություններ են անում, նույնիսկ գնացել են 15 տարվա հաշիվներ քննելու, երևի զարմացել են։ Բարեգործության անվանտակ ի՞նչ։ Ուրեմն գետահովիտում մենք մեծ տարածք ունենք, ավերված տարածք, ամբողջությամբ ավերված, և նախաձեռնել ենք 2020 թվականին քաղցկեղով երեխաների հոգևոր վերականգնողական կենտրոն կառուցելու։ Գումարները տրվել են, կենտրոնը կառուցվածը, այդ ավերակները, բառից բուն իմաստով ավերակները, պարոն Դանելյանը Իջևանցի ինքը կարող է վկայել, չգիտեմ, եթե այստեղ այցելողներ եղել են կամ ոչ, ուրեմն կենտրոնը կառուցվածը, կենտրոնի բացումը տեղի ունեցել արյունաբանական ինստիտուտի մեր այն ժամանակ գլխավոր բժիշկ Սամվել Դանելյանի ներկայությամբ բազմաթիվ բժիշկների, մենք համաձայնագիր ենք ընկել նաև կենտրոնի գործունեության համար ամերիկյան, հայ-ամերիկյան բժշկական կենտրոնի հետ, բոլոր ուղղություններով աշխատանքներ ենք տարել, որպեսզի կարողանան կենտրոնի աշխատանքները ապահովել, իսկ ինչ մնում է գումարներին, ուրեմն ես շատ մանրամասներ չեմ ուզում այս պահին ասել, որովհետև եթե իրենք սկսում են այդ գործընթացը, չափազանց մեծ անակնկալների և ներողություն խնդրելու էլ կոչված կլինեն։ Ուրեմն 660 000 եվրո է փոխանցվել տարբեր փուլերով շինարարության աշխատանքի, շինարարությունը մոտ 4000 քառակուսի մետրը, երկու շենքեր են, տեսած կլինեք պատկերները, և երրորդն էլ իր միջանկյալ կցոր շենքը մենք ենք ավելացել։ Այսքան մանրամասնություններ չեմ ուզում խոսել, բայց այդուհանդերձ ասեմ, 4000 քառակուսի մետրին հասնող շինարարություն, չհաշված հարակից տարածքի բարեկարգումը, թող շինարարները հաշիվն անեն, բոլոր առումներով հաշվեն և տեսնեն, թե որքան գումար կարժենա դա։ Մենք ոչ միայն չենք մսխել, այլ դեռ ստիպված ենք եղել մի քանի 100 000 ավելացնել այդ գումարի վրա, որպեսզի կարողանանք այդ ամբողջ շինարարությունը ամբողջացնել և ավարտել։ Վնասներ են կրել սարսափելի, որովհետև այդ ժամանակահատված, ճիշտ այդ ժամանակահատվածում գիտեք, որ տարադրամի փոփոխությունը տեղի ունեցել։ Այն հաշվարկները, որ մենք ներկայացրել ենք, տեղի ունեցել մոտավորապես, հիմա այս մանրամասները պետք է ասեմ, թե չէ։ Ուրեմն այդ հաշվարկները, որ նախնական ծրագիրը, որ տեղի ունեցել շինարարության, տեղի ունեցել տարադրամի փոխանակման, կարծեմ մոտավորապես 500 դրամի սահմաններում էր այդ ժամանակ։ Հիմա մանրամասն չեմ հիշում, բայց հաշվապահությունում ամենտեղ արձանագրված են դրանք։ Եվ երբ մենք շինարարությունը սկսել ենք, կտրուկ անկում ապրել մինչև 370-80-ի կողմերը, այսինքն մենք մոտ 20%, եթե ոչ ավելի, վնաս ենք կրել, միայն այդ փոխանակման պատճառով, միայն, հարցրեք միջազգային տարբեր կազմակերպությունների, թե այդ ընթացքում իրենք ինչ չափի վնասներ են կրել, հարցրեք հայ բարեգործական ընդհանուր միությանը, հարցրեք հայ օգնության ֆոնդին, հարցրեք տարբեր միջազգային կազմակերպությունները, որոնք բարեգործական նպատակով տարբեր աղբյուրներից դրսի գումարներ են ստանում։ Եվ այդ վնասը կրելով հանդերձ, վրան էլ ահագին գումար ավելացնելով, մենք
շինարարությունը ոչ միայն հասցրել ենք ավարտել, այլև ստեղծել ենք, հենց հիմա կարող եք YouTube-ում նայել, տեսնել, հասցրել ենք այնպիսի մի աստիճանի, որը բարեկեցիկ պայմանները ստեղծել բառից բուն իմաստով մեր երեխաների և իրենց ծնողների համար։ Եվ ուզում եմ ասել, որ մենք կարողացել ենք նաև այդ ընթացքում որոշակի իմաստով թե երեխաներին բերել, թե ծնողներին բերել, առկա են, մարդիկ ողջ են, կարող են արձանագրել դա։ Դժվարություն ենք ունեցել նյութական միջոցներ ապահովելու, գործունեությունը շարունակական, ամենօրյա կամ ամեն, այսպես, ընթացիկ դարձնելու իմաստով։ Կարողացել ենք տարբեր փոքր չափի, մեծ չափի բարերարներ ներգրավել, որոնցով կարողացել ենք նաև այդ գործունեությունը որոշակի իմաստով առաջ տանել։ Ես, գիտեք, City of Smile, ժպիտների քաղաք, բարեգործական հիմնադրամի նաև նախագահն եմ, քաղցկեղով երեխաների առողջության, նաև City of Smile-ը որոշակի իմաստով հանձնարարություններ ստանձնել, որպեսզի գոնե ինչ-որ չափով սնունդի ծախսերը հոգալու, որ իր ծրագրի մեջ է մտնում, տարբեր կազմակերպություններ նաև սնունդով ապահովելու, դրամական միջոցներով ապահովելու, որպեսզի մենք, որովհետև անվճար է ինքը, վճարովի չէ կենտրոնը, եւ դրա վկայությունը, անհրաժեշտությունը կա եւ կար եւ կա, եւ մենք էլ պատվով ու արժանապատիվ կերպով բաց ամեն ինչ ներկայացրել ենք բոլորին։ Հետևաբար իրենք թող շատ չզվարճանան, ասում եմ, իրենք ոչ միայն պետք է ուսումնասիրեն դա ինչ-որ հիմք ստեղծելու համար, մսխելու, այլ պետք է մի հատ մեջ նորակալագիր պատրաստեն, որ իրենք չեն մասնակցում ոչնչի, պետության գործառույթն ենք մենք ստանձնել այդ բուժվող երեխաներին, ովքեր բուժվում են, տեղափոխելու նաև հոգևոր վերականգնողական կենտրոնում այդ մի քանի օրվա ժամանակաշրջանով, նաև հոգևոր իմաստով վերականգնել, որովհետև քաղցկեղը ոչ միայն ֆիզիկական ախտորոշում է կամ ախտ, այլ նաև ազդում է ամբողջ ընտանիքի վրա և հոգեկան ծանր նաև վիճակների հասցնում մարդկանց, այնպես որ խնդիր չկա ոչ մի ձևով, որևէ ձևով, հետո ես անձնապես չեմ ստանում այդ գումարները, այդ գումարները օրինական ճանապարհով փոխանցվում են, վերահսկվում են, մտնում են հաշվապահություն, ընդեղից են ամբողջը տրամադրվում, բաժանվում եւ այլն, այնպես որ անձնական էլ ներգրավվածություն չունեմ դրա մեջ։ Բայց լավ կլինի, որ ուսումնասիրեն ու ամաչեն։ Արդեն ամոթ չունեմ։ Եթե շնորհակալության մի հատ թուղթ էլ պատրաստեն, դա էլ ձեզ ցույց կտամ։ Ընդ որում ասեմ, ուրիշ ծրագիր էլ կա նույն տարածքում, այս ամբողջի պատճառով հիմա կիսատը մնացել, տեսնենք ինչպես պետք է շարունակվի։ Մեծ ճամբար ենք նախատեսել, շատ մեծ ճամբար, հրաշալի մի ճամբար, իր բոլոր հարմարություններով, ջրաշխարով, ֆուտբոլի դաշտերով, ռեկրեատիկ, ինչպես են ասում, այսինքն ինքը մարզական նաև ճամբարը լինելու, այդպես է ծրագիրը, ամբողջ պատկերներով եւ այլն, շատ հրաշալի մի ճամբար, հրաշալի։ Ափսոս, որ այս փուլում ընդհատվել է որոշակի իմաստով արդեն մի քանի ամիսը, բայց շարունակելու ենք։ Հավելեմ նաև, որ Բերդ քաղաքում ենք հրաշալի կենտրոն կառուցում, դա էլ որոշակի դանդաղել է, բայց աշխատանքները ըստ ինձ ասած տեղեկությունների շարունակվում են։ Չքնաղ կենտրոն, սոցիալ կրթական, դա կլինի երրորդ կենտրոնը, Իջևանում են կառուցել, ձեզանից շատերը ականատես են եղել, նոեմբերյանում են կառուցել, եւ սա էլ Բերդում հաստատիորեն ստանձնելով որոշակի իմաստով այն պարտավորություններն ու պատասխանատվությունը, որը պետական գործառույթ է ուղղակիորեն, իրենց անգործության, թափթփվածության, անպատասխանատու վերաբերմունքի պատճառով մենք ստիպված ենք նաև այդ գործառույթները ստանձնել։